կորոնավիրուսով պայմանավորված երկամսյա արգելափակումները Ֆրանսիայում մեղմացվում են, բայց դրանից մարդկանց գոնությունը կարծես չի նվազում։ Վարսահարդար Մարկ Մաունին գտել է հաճախորդներին սպասարկելու ամենաանվտանգ ձևը։ Նրան սպասարկում է կեսգիշերից հետո։ Մուտքը միայն դիմակներով, ներսում էլ պաշտպանիչ վահաններ է տեղադրել։ Այս վարսավիրանոցում հաճախորդների պակաս առայժմ չկա, բացվելուն պես առաջին շաբաթն ամբողջությամբ ամրագրվել էր։ Վիրուսի հետ համակեցության նոր մեթոդ է մտածել շվեդ զույգը։ Նրանք բացել են մեկ աթոռով և մեկ սեղանով կորոնավիրուսի համար անվտանգ ռեստորան Գետի Ափին։ Սեղան մեկի համար ռեստորանն արդեն հյուրընկալել է առաջին այցելուին։ Մատոցողներ չկան, իսկ ուտեստները սեղան են հասնում զամբյուղով և լարի միջոցով։ Այս ռեստորանը ևս արդեն ողջ ամսվա համար ամրագրված է։ Էլ ինչ մեկուսացում առանց արվեստի, բրազիլացի դաշնակահարը կատարում է Բրազիլիայի ամենահայտնի կոմպոզիտորների կողմից գրված մեղեդիներ, իսկ բեմը Բեռնատարի թափքն է։ Իր դաշնամուրով նա մայրերի տոնի արթիվ շրջել է քաղաքի փողոցներում կատարումներ նվիրել նրանց։ Ասում է հրաշալի զգացողությունը, երբ անգամ մեկուսացման պայմաններում կարող ես արվեստը կիսել մարդկանց հետ։ Այս օրերին մարդկանց պակասից ոգևորվել են Հնդկաստանի ափերում ձվադրող կրյաները։ Միլիոնավոր ձագեր ծովի ծափ են դուրս եկել։ Ականատեսներն ասում են, նախորդ տարիների համեմատ այս տարի ավելի շատ են, քանի որ ափերը դատարկվել են մարդկանցից։